Yes. That is, six hundred Chacon. That is. Plus. Modestine. Modestine. Yes, those have. Nejka sent this, this action for the show. I did that best here. It's control and watch. Internet to the power plant. I'm Kela, I'm a partner of the Castle and of Lander. Say, I did. Make a shot of the thing, it was the neck of Polo. Our common Nejka is what to share of them. In June, if the power is not asking. In June, eighteen. Making there is check, Madame Zubetka, a suja lavne and uja partner. Lavne and uja. Որի գործունեության ընթացքում քաղաքը ղեկավարում է քաղաքացին, եթե ամեն մի քաղաքացի ինքը իրեն համարում է քաղաքի ղեկավար, քաղաքի ղեկավարման և կառավարման մասնակից։ Ինչպես կարելի է հասնել դրան։ Դրան հասնելու իհարկե ձեր մեթոդներ կան, և հիմնականը նա է, որ քաղաքում ամբողջ, ասենք թե խոշոր ծրագրված գործողությունները պետք է անցնեն ինչ որ մի արկղով, անունը տնենք հիմնադրամ, որի բոլոր շահառուները Երևան քաղաքի բնակիչներն են։ Այսինքն ստացվում է, որ կատարված ֆինանսական և այլ սկսված ներդրումներից, վերջացրած օգուտներից մտնում է մի տեղ, որի ուրեմն հոգաբարձումների խորհուրդը նույն քաղաքապետի և քաղաքապետարանի հետ զուգահեռ դա լինում է և վերահսկող, դա լինում է և իրականացնող խնդիրը այդպիսի քաղաքացիական շրջանառու ներդրումային հիմնադրամ ստեղծելու մասին էր, որի մասին ես մի քանի տարբեր հաղորդումներով ելույթ եմ ունեցել, և իհարկե նմանատիպ հիմնադրամը կկարողանար ինքը որոշել քաղաքին ինչ է պետք, պետք է մետրոյի կանգառ ավելացնել, թե մետրոյի նրանց կանգառը լավացնել, պետք է ասենք կոմունիկացիաները տաքուսավճելի և այլնի կառուցել, նորացնել, սարքել թունելային ձևերով, քաղաքից լուկերից ազատել, թե անել մի այլ աշխատանք։ Իհարկե կան քաղաքում շատ ցավոտ խնդիրներ, այն ժամանակ, երբ երիտասարդները դա չեն հիշի, աշխատում էր Երևանի ջերմա էլեկտրակայանը և Էրեբունին ու Շենգավիթը ամբողջովին ջեղուցվում էր դրա երկրորդային ուրեմն հովացման համակարգի ջրով։ Այսօր այդ հովացման համակարգի ջուրը երկինք է գնում, մթնոլորտ է գնում, 23 մեգավատ արդյունքը, այսօր 25 տարի է անկախ Հայաստանի ղեկավարությունը և անկախ Երևանի ղեկավարությունը տալիս են մթնոլորտ։ Եվ ով պետք է պատասխան տա ամբողջ ձմեռները, խեղճ երևանցու, որ տաքանալու համար, տալիս էր ասենք թե մի ամբողջ աշխատավարձ, մի ամսվա տաքանալու համար, հեն դեպքում, երբ որ այդ ամբողջ տաքանալու հնարավորությունը եղել է, և ինչ-որ շահերից ելնելով, շահերի անունը տնենք Բաքսի, Ֆերոլի կամ գազավիտների ու էներգետիկների շահեր, տրվել է մթնոլորտ, ապականելով նաև բնապահպանական, ուրեմն չասնելով նաև բնապահպանական ծրագրերը, այսինքն այն ինչը մեր կազմակերպությունը, մեր հասարակական կազմակերպությունը բարձրաձայնել է, նույն ես այսօր բարձրաձայնում եմ այստեղ, և մենք ուրախ կլինենք բոլոր ընթերցողների համար, ովքեր կցանգանան այդ ծրագրերից օգտվել։ Իհարկե մենք բոլորի համար ենք որպես մասնագիտական, որպես մասնագետներ և մասնագիտական խմբեր, ովքեր որ ցանկություն ունենան, բոլորին են կօգնենք, որտեղ ես համարում եմ, որ դա քաղաքի համար է, քաղաքացու համար է։